Ալիևը կրկին հայտարարություն է տարածել։ Նա խոսել է Զանգեզուրի միջանցքից FaceTime 247 կետրոն գրում է. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ելույթ ունենալով Աշխաբադում տնտեսական համագործակցության կազմակերպության գագաթնա ժողովում անդրադարձել է Արցախի 44-օրյա պատերազմի հետևանքով Բաքվի վերահսկողության տակ անցած տարածքներին, ինչպես նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին։ Այսօր կարող եմ ասել, որ Զանգեզուրի միջանցքն իրականություն է դառնում։ Այս նոր տրանսպորտային ենթակառուցվածքը կդառնա արևելք, արևմուտք և հյուսիսարավ միջանցքների կարևոր մասը։ Վստահ եմ, որ ՏՀԿ անդամ երկրները կօգտվեն այս միջանցքից, ասել է նա։ Մինչդեռ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ելույթ ունենալով տնտեսական համագործակցության կազմակերպության 15-րդ գագաթնաժողովում ասել է, որ Ադրբեջանի ձեռնարկած քայլերը նպաստում են տարածաշրջանում իրավիճակի կարգավորմանը։ Նրա խոսքով Թուրքիան կշարունակի մնալ Ադրբեջանի կողքին։ Այս առումով շատ կարևոր է, որ տնտեսական համագործակցության կազմակերպությունը լինի Ադրբեջանի կողքին, ասել է Էրդողանը։